Fernando Aramburu-ն ունի գրելու իր ոչն ու կանոնները։ Նոր ստեղծագործություն գրելուց առաջ կայացնում է տեխնիկական կարևոր որոշումներ։ Գրելուց առաջ ես լուծում եմ լեզվաբանական խնդիրներ, ինքս ինձ տալիս եմ հարցեր։ Միշտ չէ, որ գրում եմ նույն լեզվով։ Տեքստիս բխում է լեզվաբանական առանձնահատկությունը, մեղեդին, ռիթմը։ Սրանք տեխնիկական հարցեր են, որոնք պետք է լուծվեն նախքան գրելը։ 63-ամյա գրողը կյանքի կեսն ապրել է Գերմանիայում, որտեղ դասավանդել է իսպաներեն։ Նա իսպաներենի ու գրականության մասնագետ է, սովորել է Սարագոսայի համալսարանում։ Համաշխարհային հռչակ ձեռք է բերել վերջին տարիներին հենց հայրենիք գրքի շնորհիվ, որը նրա 10-րդ ստեղծագործությունն է։ Ես հաջողության հասած ճիշտ ժամանակին, մի տարիքում, երբ հաջողությունը վայելում ես, հողից չկտրվելով, ես շատ գոհ եմ։ Արամբուրուն տարակուսում է, երբ իրեն դասում են մեծ գրողների շարքին, շեշտում է, որ ընդամենը իր պարտքն է համարում ի ցույց դնել իր հարազատ համայնքի ու ժողովրդի սոցիալական չերևացող խնդիրները, որոնք ամենից էլ կարող է հանգեցնել ողբերգություններին։ Ինձ համեմատում են Բենիտո Պերես Գալդոսի Լև Տոլստոյի հետ, բայց այս դասականների կողքին ես կարծես մուկ լինեմ փղերի կողքին։ Չնայած դրան, գրականագետները Ֆերնանդո Արամբուրուին համարում են ժամանակակից իսպանական գրականության ամենաառանցքային մի քանի դեմքերից մեկը։